Ուրբաթ Քաջարյանի ավականին հաստատեց համայնքի 2012 թվականի ֆինանսական փաստաթուղթը։ Ավականին նախ վերանայեց համայնքի տարածքում տեղական տուրքերի և վճարների դրույքա չափերը, համայնքի կողմից մատուցվող ծառայությունների դիմաց գանձվող վճարների չափերը, բյուջետային հիմնարկների աշխատակիցների թվականակը, հաստիկացուցակը և պաշտոնային դրույքա չափերը։ Առաջարկվեց կատարել աղբահանության դրույքա չափի փոփոխություն, գործող 150 դրամի փոխարեն սահմանելով 250 դրամ, սակայն ավականու անդամները նպատակահարմար չգտան, հաշվի առնելով բնակչության սոցիալական վիճակը։ Տաշչորսյորով հոդվածի համաձայն, որում աղբանության վճարը սահմանվում է, և ցաղային աղբի համար, ըստ հաշվարված անձանց քանակի, համայնքում անձնագրային հաշվառման կանոններով, ըստ հաստեի հաշվառում ունեցող և կամ բնակող յուրաքանչյուր բնակչի համար, առավելագույնը 400 դրամ, օրենքը առավելագույնը սահմանվում է 400 դրամ։ Մենք առաջարկում ենք մեր համայնքում մեկ շնչին 250 դրամ։ Նախկինում եղել է 150 դրամ։ Ուրեմն մենք հարց դրանք ենք հունվարի ունենքի շրջանակված սահմանների մեջ հունվարի ես պարզապես չկա ընդգրկված կատեգորիայի մեջ, բայց այս ուսման վճար չի կարողավ երեխային, բայց 250 դրամ իրավան մեծ է։ Կամ այս 250 դրամով 2 հատ հաց են ավա։ Ովքեր են համաձայն մատուցող ծառայությունների համար առանց փոփոխության, այսինքն նախորդ տարիների հետ, ովքեր են գոմ, դեմ ձեռնպատ, չկա շնորհակալություն։ Ի վերջո ներկաները եկան ընդհանուր համաձայնության և անփոփոխ մնացին տեղական տուրքերի համայնքի մատուցած ծառայությունների վարձավճարները, աշխատավարձերը, պաշտոնային դրույքի չափերը։ Այս պահին աշխատավարձերի ավելացում չի արել, բայց կան կոնկրետ անձինք, այսինքն ոչ թե անձնավորված, այլ կան հաստիքներ, կոնկրետ մանկապարտեզում աման լվացողի աշխատավարձը մենք բարձրացրել ենք հաշվի առնելով նրա կատարած աշխատանքը։ Եվ քանի որ նորից շեշտեմ, որ նորոգված և կահավորված բավականին լավ կառույց է ստացվել, հետևաբար ծառայության մատացման համար նաև անհրաժեշտ է, որ տվյալ աշխատողին, կոնկրետ աշխատողին վերաբերմունք ուշադրություն ուսաբերվի։ Նախատեսվել է նաև պարգևատրումներ իհարկե այս ամենի մեջ յուրաքանչյուր և համայնքային ծառայության աշխատակիցներին և հաստատություններին, բոլոր ենթակայության հաստատություններին, տարեկան միանվագ 1 աշխատավարձ պարգևատրում նաև, ասենք 13 աշխատավարձ է նախատեսվել։ Այսպիսով ավականին հաստատեց 2012-ի բյուջեն, որն ըստ քաղաքապետ Վարդան Գևորգյանի իրատեսական է։ Իդեպ, ի տարբերություն որոշ համայնքների, Քաջարյանի բյուջեի դեֆիցիտը կազմում է 0%։ Ճիշտ է, մենք ունենք բյուջեի համախառը եկամտի հետ կապված տարբերություններ, ասենք 2008-2009 թվականների մեզ եղել է մոտ 300-320 միլիոն դրամի բյուջե, այնուհետև 9-10 թվականներին բյուջեն 230-225, այս տարի մեր համայնքի բյուջեն, պլանավորված բյուջեն 217 միլիոն դրամ է, և համոզված եմ, որ այստեղ տարբերությունները իհարկե ակնհայտ են այդ գումարային առումով, բայց այդ տարիների ընթացքում նաև այստեղ կար բնապահպանական վճարներից մասհանումներ, ասենք կոնկրետ 2009 թվականին 97 միլիոն դրամ նպատակային օգտագործման համար, 10-11 թվականների համար, նաև 12 թվականների համար չկա այդ գումարները, դրանք կլինեն 13 թվականին, և նույնպես այդ համամասնությունը միանշանակ 2013 թվականի բյուջեի վրա կլինի այդ փոփոխությունները, բայց որ բյուջեն այսօր մենք հաստատեցինք և կայուն բյուջե է ինքը, եկամտային մասը անկախ որևէ գործոնից, անկախ որևէ կազմակերպությունից կամ որևէ իրադրությունից, համայնքի բյուջեն համեմատած 217 միլիոն դրամի եկամուտ անպայման կա։ Սա և 2011 թվականի փաստն ենք մենք արձանագրել, ու նաև ինքը իրատեսական է, այսինքն բյուջեն այդքան կլինի։ Բյուջեն դիֆիցիտ չի ունենա, այսինքն ինչքան մենք պլանավորել ենք եկամուտներ, այդքան էլ ծախս կունենա։ Ես համոզված եմ, որ նաև տարեվերջյան, երբ մենք 2012-ին կլինենք նորից հանդիպման, այն ժամանակ մեզ նաև հնարավորություն կլինի, ես համոզված եմ, որ եկամտային մասում նույնիսկ ավելացումներ կլինի, ասենք բյուջեն ծախսերի և եկամուտների առումով տարբերություններ կլինեն, դա հիմքերը կան, ես կան պայմանորացումներ, որ բյուջեն նաև այլ նվերատվությունները, այլ կազմակերպությունների կողմից կլինեն գումարներ։
Քաջարանի բյուջեի հաստատմանը ներկայ էր նաև Մարզպետարանի տարածքային վարչության պետ Սեյրան Ավետիսյանը, ով կարևորելով համայնքի բյուջեի ճիշտ տնօրինումը գնահատեց սոցիալական ծրագրերի իրագործումը։ Միշտ Քաջարանի քաղաքային համայնքի բյուջեն ունի սոցիալական ուղղվածություն, այսինքն ուղղվածություն ոչ միայն ասենք այդ պատվի լիազորությունների կատարման ուղղված, այլև ուղղված և ազատամարտիկների ընտանիքներին և ասենք համայնքային կարիքների հոգալու և այս առումով բյուջեն համայնքի տարբերվում է մյուս համայնքների բյուջեի այդ մասով։ Ես դա իհարկե և քաղաքապետարանի աշխատակազմի աշխատանքի արդյունքն է, որ հնարավորություն է ստեղծում ապահովել բյուջետային մուտքերը և ապահովել այն նախագծով նախատեսված ծախսերը, իհարկե նաև համայնքի ավագանում, որ կարողանում է ասենք հաշվի առնել, ինչպես համայնքի ամուսնորյա հոգակցության ենթակայված ծախսերը, այնպես էլ համայնքի այդ սոցիալական ուղղվածությունը, հատկապես ազգամարտիկների կամ սոցիալապես անապահով ընտանիքների։ Համայնքներում իրականացվող բազմաթիվ ծրագրերին մեծ աջակցություն է ցուցաբերում նաև Քաջարան հիմնադրամը։ Մեզ ֆոնդային մասում չկան գումարներ, բայց ես ավականու անդամներին բյուջեի քննարկման ժամանակ շեշտեցի, որ այդ խնդիրները համենատեպս իր վրա է վերցրել Քաջարան բարեգործական հիմնադրամը, և մենք համարում ենք, որ այն աշխատանքները, որոնք իրականացում են Քաջարան քաղաքում, իսկ դրանք ակնառու են և զգալի աշխատանքներ են կատարվել, այս աշխատանքները մենք համարում ենք ֆոնդային մաս, այսինքն բյուջեն ինքը նաև իր վրա վերցնում է սոցիալական խնդիր, սոցիալական ուղղվածություն, նաև կազմակերպական խնդիրներ, նաև մենք այս բյուջեի մեջ տեսանք սահմանված բավականին լուրջ զեղչեր, իսկ զեղչերը դա կարծում եմ շատ առումներով նույնպես սա ոչ միայն ինքը իր բարոյական տեսակետը կա, այլ ինքը հենց ծախս է։ Այսինքն, եթե մենք զոհված ազատամարտիկ ընտանիք կամ անապահով որևէ այլ խավի մենք ազատում ենք վարձավճարներից, դա չի նշանակում, որ նրանք ամբողջովին ազատվում են։ Այդ խնդիրների լուծումը համայնքի ինքն է ստանձնում, այսինքն տվյալ կազմակերպության ինքն է փոխհատուցման և համատիրության և կոմունալ տնտեսություններին ու ծառայությունների մենք ենք պարզապես այդ գումարների խնդիրները տրամադրում։ Եթե այսպես հաշվում են բյուջեն 300 միլիոնից էլ ավել է իր արդեն ոչ գումարային առումով, ծախսային և եկամտային մասին մասով։ Համայնքի ղեկավարը Վարդան Գևորքյանը ամփոփեց նաև անցնող տարին։ Տարին շատ բարեբեր էր, չնայած նույն ֆինանսատեսական ճգնաժամը աշխարհը, ինչպես Հայաստանը այդ ամենով հանդերձ դուրս եկավ փառքով պատվով, մարզը նաև այդ ու քաղաքը, վերջում նաև քաղաքում ձեռնարկության առկայությունը շատ կարևոր է, չկային ցնցումներ, նույնիսկ հաջողություններ են արձանագրվել մեր գործունեության մեջ, և մշակութային, և կրթական, և սպորտային ոլորտներում, եղել են օլիմպիադաներում հաջողություններ, եղել են բազմաթիվ բազում հյուրերի ընդունելություն, էլ ավելի ներկայացական դարավ մեր համայքը, և ոչ նաև արտադրական ծավալների հետ ավելացման խնդիրներ կա, բայց նաև ունենք խնդիրներ, որոնք վատ անդրադարձան համենադեպս մեր աշխատանքների վրա, այն առումով, որ եթե պետք է անենք 2011-ին, կանենք հետագա տարիներին։ Աշխատանքներ մնացել են անկասկած և դրանց շարունակությունը պետք է արվի։ Քաջարանը այս տարի արժանացավ լավագույն ԲԱԿ անվանակարգին, իսկ քաղաքապետ Վարդան Գևորքյանը տեղական ինքնակառավարման մարմինների 15-ամյակի կապակցությամբ ազգային ժողովի կողմից արժանացավ պատվո մեդալի։ Այս պարգևատրումներն ու հաջողությունները քաղաքապետը վերագրում է ոչ միայն իրեն, այլ նաև համայնքի բնակիչներին և վստահեցնում, որ դա իրեն պարտավորեցնում է ավելի լավ աշխատել։ Համայնքի միության 15-ամյակի կապակցությամբ ազգային ժողովի նախագահի կողմից պարգևատրվել է պատվո մեդալով, դա նաև համարում եմ ոչ միայն իմ գնահատականը, նաև մեր բոլորի գնահատականը, ի վերջո պարգևատրում եմ մեկին, բայց այդ մեկը նաև ներկայացնում է բոլորին, իսկ ես համոզված եմ, եթե պարգևատրում եմ, ուրեմն բոլորս էլ լավ ենք ներկայացվել և գնահատվել է բոլորս աշխատանք։ Հիշեցնենք, որ 2012 թվականը տեղական ինքնակառավարման մարմինների այդ թվում Քաջարանի համար ընտրական է լինելու, որին մասնակցելու մասին գործող համայնքի ղեկավար Վարդան Գևորքյանը արդեն հայտարարել է։